տարալ։ Աստված մզի հերու պա հետարալներուց։ Իմ անգա ջերողներու նսիմ։ Գեղնի չեղնի տարալ տղեմը գեղնի, հմալ տարալ, որ մամ հաց կտնի առեջ, հմեն հաղ կսե, գի, դուգի, կսե տղեն։ Մամ կհերսուդի, աս հաց կծամե տնե տղի պերան, կլու, դու կլու, կսե տղեն։ Տղեն էրթլով կմեծնա, կդարնա արջումը չապ։ Հմա ուր տարալու թենի թարգ չի դա։ Հեր կվերցու տանե արդ, կդնե վեր լծին, որ հորիկ կշե։ Տղեն կզրկի վեր լծին կկանի։ Հեր կսե։ Կշե։ Դու կշե։ Կսե տղեն։ Հեր կանիմ խարզան կկաշե տղի բարեկին, հմա ընդորի սարգի եկ հարին, եկ տղին։ Տղեն ժոշ չի կավր լծին, կերթա կիկա ակոսի իծակոս։ Ճաշի վաղթ հեր կսե, արի, իդա կանաչ սինոր նստինք հաց ուդինք։ Չեմիկա, լծից չեմիչնա։ Հոր չարեն կկդրի, կանի մը խարզան էլման կկաշեն որ ճան ու ճանդգին։ Գիչու կնստին հաց կուդին։ Հիրգուն որ կիկանտուն մարդ կնգան կսե։ Իդակոթին էլ արդ չեմ տանի, բան չեն է, խոսք չէ հասկնը, իմ ալենինք, դուս ենինք, կսե կնինք։ Մարդ կսե, չմսի դուս ենինք, կսիմ հմալ ենինք, որ իմ մերնելուց հետև աղշադի, ուր կլուղ պահե։ Կանի կերթա տարալ կմեծնա, կդարնա ջհել ջմրիկ խորդ, կկմլի, կխորուտ գնա, հմալ, որ իշկիս, կսիս էրնեք կուպաբուն ու մամուն։ Օրերուց օրմը հեր կսե։ Կզի պտի կարկիմ։ Ես չեմ կարկվի, դու կարկվի։ Տոշան զուրյատ, կսե հեր, ես որ կարկուկ չեղնենք, դու հուստեն կեղներ։ Մարդ կկանչես կնիկ, կլուղ կլխի գիդան, խուսք կթալին բրնին, գելնան կերթան, որ դրգեցի աղջիկ նուզին ուրանց տղին։ Համաթարն ու տարտակ կդարնան, դրգեց զուր աղջիկ չի դա։ Անի ուր կլուղ չկրնա պահե, զիմ աղջիկ իմալ պտի պահե, կսեն ճամպու կդնեն։ Մարդ ու կնի կշիվրին մնան։ Ինչ ենին, ինչ չենին, որ ուրանց տղեն տարալու թենի թարգ տա։ Գելնան կերթան մտ կեղի տեր դրոաչ։ Տեր, կսե տղի հեր, քու կարկին մեռնիմ, համալ աղոտք մեր է, մեր տղին բալքի տարալու թենի թարգ տա։ Որ շնացներ, կսե տերդեր, տարալին ինչ աղոտք, կացեք քանի մը կանանչ վարոց քաշե գորուն, բալքի խելք ուրին սթրվորի։ Մարդ ու կնի կդառնան կիկան տուն, կտեսնան վալլա տարալ չկա, թե դրերիս արի տես։ Դես տարալ, դեն տարալ, չկա, չկա ու չկա, կորեր է, իմ մալոր ասեղ, դու մսի, տարալ, օր է դոր նստուկ եղնի վր ուրանց տրանք հարին, կտեսնա քարվան մը եկավ, որ ուրանց տրնով ընցներ, էրթեր ուրիշ էրգիր մը, քարվան բաշին կտեսնա աստարալ կսե, տղա, հորինի սպարապ, սարապ նստիկ հարին, Հեբ է ինչ ենիմ։ Կզի պան գործ չկա։ Չէ, ես տարալնիմ, ընձի պան գործ չկա։ Տարալ։ Ա։ Չսի կա իմ հետ, արի։ Տարալ կտեսնա որ մարդ հանակ չեն է, գիտա կարնե մջուրին, հա ասե, չէ ասե, ինչ ասե, գել նա կանի։
Տենաս, անջախ էլա իմ տեղեն, ես կրնամ քելիմ։ Քզի չքելցում, կտնիմ վրդևի։ Հա, բալա աղի կեղնի, հերթանք, հա մախշար կտեսնամ, համ կեղացիք վրեսի էլ չնձի զղա։ Կարնես տարալ գնգնան ճամպա, շատ կերթան, քիչ կերթան, ուրանք գինան։ Կհաստին շոգ էրգիրմը, հմալ շող ու շոգ, որ քրդինք կճիրա մարդուց։ Կերթան կհասնին քաղաքմը, խանի մեջ կստեր որին, մեկլե, սաբախտան շուտ քարվան պաշին կտեսնա, որ տարալ չկա։ Ուր կեղնի, ուր չեղնի, է, քաղաք ծովմը, արի գդի ըստարալ։ Տարալ դու տարալ, գելնա կերթա քաղքի մեծ շուկեն, ուրին ուրին կզվրնե, կտեսնա, ինչ աստված ստեղծերը լցուկ մջ շուկին, մեկ դեն թոպ ու կտավ կծախին, մեկ դեն խաս ու խումաշ, մեկ դեն բար ու պտուղ, իմալոր մրջեմներ, մարդիկ ժաշկի կան հոդի, արնող կարնե, չարնող չարնե, ուդող կուտե, չուդող չուտե, տարալը մալե անոցի, բերնեն ճուրկերթա։ Սարերու կելը մալ անոթի չեղնի, գուզեհյետ տարնա, կա մտ քարվան բաշուն, հալվորմը կմոտենա ուրին, դղա, կսես հալվոր, դորին մալ գլուխ կործուկ կզվրնիս։ Ի՞նչ են իմ պաբե անոթիմ։ Լաո, կսե հալվոր, մարդոր անոթի չմնա, պդի աղշադի։ Հողարդի մգայես, ի՞նչ են իմ։ Ի՞նչ պդի ենիս, լաո, աղշադանք մճարե ապրի։ Վրես խոսքին դալալ կկանչե մջմեծ շուկին։ Ինչ խդար ջահել ջհուլ կա, վաղ պդի էրթան թակավորի նարքոշկ ու սարի վրեն աղշադին, ոն չերթա կլուխ կթռնա։ Ասկարներ կիկան ըստարալ է կպրնին խառնին ջհելներուն, տանին աղշացուն, կտանին։ Հարչյոր տղին շատ կծեցին, են խդար, օր հալից գնգնա, տարալ նիմալ աղշադի, իրիգուն օր կեղնի կխղճան, կխղճան օր անոթնե չմերնի։ Քանիմը մանդեր պարակիդան ծեր կսին, կուտեղ իմ ծերինք, կունշներ կճանչնանք, վաղ օր չեգար կլուխտի կթրնա։ Կսին, ահ վեր է կնց մահ, լուստր չպացվի տարալ գելնա կերթա աղշադանքի, հա, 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 աշտե պան մանգեն է բա, հետ կտկա, հետ կքրտնի։ Երկու նոր կեղնի էլման, քանի մման դեր պարագիդանի ձեր կճամպցուն, տարալ կիկա, խանի մեկ քոշեն կկծկի մնա, հարի լուս չկրնա քնի։ Օր գնցնա վրորվան, շապատ վր շապատվան, տարալ տղեն մջպան ու կործին կտարնա չալիկ էրգատ, էլ աղշադանքից չթողա, աղշադանք նուրնե կթողա, քանի ամսվա մեջ տարալ սի բոլ պարակվաստգի, կմտնա մեծ շուկեն մամուն, կոնդուրա ու ֆստան, պապուն սակո ու թութնի խուտի կարնե պահե, օրեր թլուն տանե ուր հետ, օրերոց օր մը կսե, ջանըմ իմ տարալութեն ընցավ, մգա հորին իմ մանցի խլղի դրներ, էլ նամ էրթամ իմ տան ու տեղի վրեն աղշադիմ, կսե գերնա կնգնա ճամպա, շատ կերթա քիչ կերթա ինգինա, կհասնի մշու կեղրաներուց կեղմը, գիշեր խոնախ կեղնի մարդումը, տան տիրոջ հետ կնստին հաց կուտին կխմին, տղեն կտեսնա որ հանդեսան հետև աղջիկ մկանուկ, ուրին կիշկե մալ խորոդ մալ անուշ, իմ մալ կարնան լուսնակ, կերի կսե տղեն, բանը մսիմ չս նեղենը, մսե գուրբան, հորին նեղենամ։
քո աղջիկ չսի դանձի։ Մարդ գիշկե աղջկան, գիշկե տղին, կտեսնա, որ աջ կունքով զիրար կուտին, կսե, «Վար պարին է, թխ են կադարվի»։ Տղենքի կա հասնի տուն, ուր կլխու կալած կպատմե ծնուղաց, կհազրվորին, կերթան զաղջիկ կուզին բերին։ Աստված ընդված իղբալտա, մինակ, կեղի քանիմ տարալներ իրար հարց ու փորձկենին։ Ատի իմ ալեղա, որ տղեն ուր տարալութենի թարկ տվեր է, պարա է բերի, համլա խորոտ խորոտ աղջիկ է արի։ Հելնին, ուրանքլ է էրթան զվրնին, բալքի տարալութենի թարկ տան, պարա բերին ու խորոտ աղջիկ արնին։